Ողջ ու են սիրելիներս։ Այսօր կարանմիս եմ եփելու եւ եփելու եմ իմ ավանդական պատրաստման եղանակով։ Այսինքն մի քիչ բանջարեղեն եմ ավելացնելու եւ եփելու եմ գարեջրով։ Միսը լավ լվացել եմ, շատ լավ կտորներ ենք վերցրել։ Հիմա կտեղավորեմ կաթսայի մեջ, հետո կլցնեմ համեմունքները։ Առաջի շերտը միսն եմ դասավորելու, հետո կիսաեպ լինելուց հետո ավելացնելու եմ կարտոֆիլը։ Լավ չէի պահել։ Ահա, հիմա կլցնեմ մի քիչ գլուխսող, որպեսզի համեղ լինի։ Լցնելու եմ կտրատած լոլիկ, սմբուկ եմ ավելացնելու, բարակ շերտերի եմ բաժանել, որ ավելի լավ հալվի ինքը, թեպետ գոլորշիով շատ լավ սմբուկը եփվում է ու հալվում։ Երկու կծու պղպեղ կդնեմ առանց կտրելու, որպեսի շատ կծու չլինի միսը։ Մի բոլ կանաչի եմ լցնելու, թարմը չունեի, սառցախցկից եմ հանել սամիթե ու համը։ Եվ լցնելու եմ գարեջուրը։ Այստեղ պետք է շեշտեմ, որ 4 կիլո միս է, լցնելու եմ 600 միլիլիտրի չափով գարեջուր։ Ահա, հիմա տեղափոխելու եմ գազի վրա, ինքը էլի գոլորշի կտա և գարեջուրն էլ կփրփրի, մսին բավական է հենց այսքան գարեջուրը, ջուր ընդհանրապես չեմ ավելացնելու։ Ահա ինչպես տեսնում եք, ամբողջությամբ ջրով ծածկվել է, այնքան հյութ է դուրս տվել, որ միսը նույնիսկ ջրի մեջ է։ Սմբուկները հալված են, հիմա կլցնեմ կարտոֆիլը։ Համայրամիսն էլ եփված է, կարտոֆիլը կլցնեմ, մի 10 րոպե կերա, նոր կարտոֆիլ է, վրաց կեփի, այնպես լինի, որ չփխլվի կարտոֆիլը։ Հիմա մի քիչ էլ վրանախ կցանեմ ու կփակեմ, կթողնեմ կերա։ Վերջ։ Ահա, սիրելիներս, խաշլաման արդեն եփեցի, հիմա կլցնեմ մատուցման ափսեի մեջ։ Տեսեք, շատ լավ հալվել է, եփվել է, հենց ոսկորի մատերից էլ երևում է, որ ինքը հենց գառ է, ոչ թե մեծացած ոչխարի միս կամ, չգիտեմ, մատղաշ գառ է։ Բանջարեղենն ամբողջությամբ հալված է, կարտոֆիլը գոլորշիով է եփվել, մի խոսքով ստացա այն, ինչ մենք սիրում ենք եւ ուզում էի ստանալ։ Շնորհակալ եմ ինձ դիտելու համար, իմ տեսանյութերից օգտվելու համար, շնորհակալ եմ նաև, որ մեկնաբանության դաշտում լինում եք ակտիվ։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ եւ ջերմառատ օր։